բարի ձեզ։ Մինչ ելույթ ունենալը նաև հրապարակայնորեն ինչը պարոն Արևշատյան ձեզ ասեցի միջանցքում, ավելի բարձր ասեմ, անկախ նրանից կուսակցականա թե կուսակցական չի, ինձանից շատ ոչ մեկ չի քննադատել տրանսպորտային համակարգը, չի քննադատել կարմիր գծերը կամ փոփոխությունները, բայց եթե ինչ-որ մեկի ընտանիքում դժբախտություն է լինում, ընդունեք խնդրանք հորդոր տեղյակ պահեք, որ կարողանանք այդ մարդուն ցավակցենք։ Ես ցավակցում եմ նաև պարոն Հարությունյանին, ում ընտանիքում մեծ ողբերգություն է տեղի ունեցել։ Ու իմ հորդորը, որ մի քիչ աշխատելա ոճի մեջ նորամուծություն լինի, կապ չունի, թեկուզ ԿՊ-ից մեկը լինի, այդ մարդուն պիտի կիսես իր այդ ցավը։ Հիմա անդրադառնամ ելույթին։ Երբ որ գալիս ես նիստերի դահլիճին, մտածում ես, այս անգամ կարող է ինչ-որ պարկեշտություն դրսևորեն, կարող է օրինակի համար ամեն ինչ նորմալ լինի, բայց գալիս տեսնում ես հերթական խեղկատակությունը։ Նախ սկսեմ այդ դրանից, այս Տիկին Խաչատրյան, 1 միլիարդ դոլարը որտեղից է հորին է։ Լինսի հիմնադրամի բյուջեն եղել է շուրջ 220 միլիոն դոլար։ Մեկ, ձեր օրինագծի հիմնավորման մեջ գրած է։ Երկրորդը հերթականությամբ կամ, որ խոսում եք զուգահեռ տարեք, ասեք 200 միլիոն եղել է Լինսի հիմնադրամի բյուջեն, կառուցել են այս մարդիկ, ցուցակը սկսեմ թվարկել հերթականությամբ, ու Երևան քաղաքի բյուջեն 400 միլիոն դոլար է։ Երևան քաղաքում ինչ են կարել, մի հատ ռազմավարական նշանակություն կամ լուրջ ենթակառուցվածքների բան կառուցել եք, Լինսի հիմնադրամով Դիլիջանի թունելն է ավարտվել, Լինսի հիմնադրամով Մարտունի Եղեգնաձոր այդ հատվածն է կառուցվել, Լինսի հիմնադրամով Գյումրիի շենքերն է կառուցվել, որ այս պետությունը, այս իշխանությունը 8 միլիարդ փող է վերցրել, մի հատ բնակարան գյումրեցիների համար չի կառուցել։ Իսկ Լինսի հիմնադրամով այդ մարդկանց համար այդքան բան է կառուցվել։ Երբ որ խոսում եք գնահատական եք տալիս, դա հիմա ձեր ոճով պատասխանեմ։ Հարութ Սասունյանը, Լինսի հիմնադրամի տնօրենը, բառացի ասել է, շարլատանություն է, եթե մեղադրում են, որ հիմնադրամի փողերը մսխվել է ու մենք փող չենք տրամադրել։ Ասում է պաշտոնապես Ամերիկայում ապրող իրենց տնօրենը։ Հիմա ինչեր եք խոսում։ Մի հատ ֆրանկ տեսնենք ում ականջի հետևից ինչ է երևում։ Սաղիթ հետ բոլորի հետ ունեցել եմ ջերմ հարաբերություններ, ընդհանուր ձեր ղեկավարի հետ։ Այսինքն մեկը ինչ եք խոսում, ինչ եք անում, կամ ինչ է ասում մեր գործընկերը, ասում է ժողովուրդ, Քրկորյանի պատիվն ու վաստակը ավելի մեծ է, կարելի է Երևանի կենտրոնական փողոցները անվանակոչել։ Էդ ի՞նչն է սխալ ասում, որ։ Էդ ի՞նչն է սխալ ասում, որ։ Էդ որ խոսում եք, խոսեք, որ օրինակ Քրկորյանի հիմնադրամի 20%-ը ինչը որ ստեղ արվել է, այդքան նույն գործը արած լինեիք Երևանում, հիմա Երևանը կծաղկեր։ 400 միլիոն դոլարը դուրս ես գալիս փողոց չես տեսնում ուրա։ Ուղղակի չես տեսնում ուր այդ գումարը։ Մյուսը բերում են այն հարցերը, որ զեկուցողների տակ դնում են, չեմ կարա չանդրադառնամ, ասեմ, էլի պոլիկլինիկան են բերել, գնաց Տիգրան Ավինյանը, որ իրեն ասեմ, այս իրանց կեղտերն են էլի կոծկում, ինչի համար, որովհետև կովիդի ժամանակ ինչ ա եղել, դեղերը տվել են, փնտի կառավարում ա եղել, դրա արդյունքում դեղերի համար թուղթ, թանասուկ պտի տային, որ այս մարդիկ ճիշտ ձևակերպումը տային, չեն տվել, հիմա դրա համար այս մարդկանց վրա հարկային բեռ ա կուտակվել, դրան գումարած է 6 միլիոն դրամ տուգանք ա առաջացել, բա որ պետությանը մեր հարկատուներին 6 միլիոնի վնաս եք տվել, դրա պատասխան տվողն ով ա, կովիդի ժամանակ պարեկը ով էր, Ավինյանն էր, ես չէի։ Այսինքն իրանք են չէ կառավարել, որ պետք է օրինակ մենակ այս պոլիկլինիկայինը չէ, սաղի մոտ համատարած է այս խնդիրը։ Այ դրա համար խուսափում եք, որ դա զեկուցողը լինի։ Երբ որ բերել էին, իսկի ի՞նչն է աբսուրդ, բերել են զեկուցելու, այդ մարդու հարցը չի, հասկանում եք, զեկուցողը ուրիշ մարդ է եկել զեկուցելու։ Ասում ենք ժողովուրդ, հասկանում ենք, որ հարկային բեռը ձևավորվել է, դա եղել է փնտի կառավարման արդյունք։ Բարիս ուղիղ իմաստով փնտի կառավարման արդյունք ա եղել, որովհետև երբ որ կովիդի ժամանակ դեղերը տալիս եք, թղթերն է տայից, ձևակերպումն է հաշվապահական տայք, որ այսօր այդ 20 միլիոն դրամ հարկը չձևավորվեր, լավ ընդունենք, մի պակռուտի տնենք, ասեք, որ հարկը պետք է տանք տվեք, բայց տուգանքի համար պատասխան տվողն ով է։ Ամփոփեք, պարոն։ Ամփոփելով, պարոն Փամբուխյան, ես ուզում եմ անդրադառնալ, որ այդ մոտեցումը ձեր գործընկերոջ նույնը դուք եք, տարբերություն չկա, դուք անձնապես ձեզ նկատի չունեմ, ԿՊ-ն եւ Հանրապետությունը, որ գալիս եք, պիտակավորում եք փորձում տալ, փորձեք առաջինը դուք պահեք ձեզ պարկեշտ, հետո ակնկալեք նույն ընդդիմության կողմից։ Դուք գալիս եք, ստե որակավորում եք տալիս, որոշել եք, որ այդպես ընդդիմությունը գլուխը կախ նստելու է լսի, սխալվել եք։ Կամ օրինագից եք բերում, բռնում գրում եք 1 միլիարդ դոլար եղել է Քրկորյանը, հետո մի հատ բան եք անում, որ այդ մարդկանց փողը մսխվել է։ Սուտ։ Մի հատ հարցեք Կամո Արյանին, ինչքան փող է ներդրվել Երևանի վրա այդ ժամանակ։ Տիկին Վարդան, ինչքան գործ արվել Երևանի մեջ այդ ժամանակ։ Ու զուգահեռ մի քիչ 400 միլիոնի տարեք։
Չի կարելի։ Մի քիչ դուք առաջի քայլը արեք, նոր ընդդիմությունից պահանջեք։ Արմանուկ։ Շնորհակալություն։ Կներեք։ Երևանի 400 միլիոնով կառուցվում են մանկապարտեզներ, 100-ից ավելի բակեր։ Մի վարքյան։